Կենտրոնի եթերում անցուդարձն է, սա օրվա ամենահետաքրքիրն ամբողջացնելու ժամն է եւ այսպես առաջկա օպեներին մամուլի եւ սոցցանցերի top թեմաներն են՝ ուշագրավ նորություններն ու սկանդալները բարի երեկո։ Մինչև հաղորդման նկարահանման պահը Փաշինյան Ալիև հանդիպում չկայացավ, բայց օրը լի էր հայ-ադրբեջանական իրարամերժ հայտարարություններով։ Նախ Ալիևի գրասենյակը հայտարարություն տարածեց, թե Փաշինյանը մերժել է հանդիպման առաջարկը, հետո Հայաստանի արտգործնախարարությունը հայտնեց, թե Ալիևն է մերժել Փաշինյանին ու առաջարկը դեռ բաց է։ Հիշեցնեմ, որ բրիտանական Օքսֆորդշիրի Բլենհայմ պալատում, որտեղ ծնվել է Չերչիլը, պաշտոնապես բացվել է Եվրոպական քաղաքական համայնքի 4-րդ գագաթնաժողովը, մասնակցել ում է պետությունների եւ կառավարությունների 45 ղեկավար։ Հյուրերին դիմավորել է Միացյալ Թագավորության նոր վարչապետ Քիր Սթարմերը։ Նրան մոտենալուց առաջ ադրբեջանցի լրագրողները Նիկոլ Փաշինյանին հարցերել են, թե ինչպես է գնահատում ադրբեջանի հետ խաղաղ բանակցությունները։ Վարչապետը հարցն անպատասխան է թողել։ Mr. Prime Minister, what can you say about peace negotiations with Azerbaijan? What are the latest developments? Հայաստանում մենաշնոր չկա, բոլորը ինչ ուզում են կարող են ներկրել, մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահն է հավաստիացրել։ Գեղամ Գևորքյանը նաև մեկնաբանել է, թե ինչու է թանկացել հեղու գազը։ Հեղու գազի շուկայում բորսայի գները բարձրացել են եւ Հայաստանի Հանրապետություն եւ ընդհանրապես աշխարհում ոչ միայն Հայաստան երևի չէ, ներկրվող ապրանքի գները բարձրացել են եւ այդից պատճառով նաեւ մեր ներքին շուկայում է գները բարձրացել։ Մենք վերջին հարմարված տեղեկատվությամբ նշենք, որ արդեն հեղու գազ ներմուծող ընկերությունների քանակը 98 է դարձել։ Բացի կորոզություն կարտացեք եւ տեսեք գրածա, որ ցածր կենտրոնացված շուկայում դուք կարա գին թելա։ Իսկ ձեր ուզածը ի՞նչն է, որպեսզի մենք սկսենք գին սահմանել։ Ասենք ինչ ասենք, կանչենք տնտեսվարին, ասենք դու 120 դրամով առնում ես, արի 50 դրամով ներքի շուկայում գազ վաճառի, եւ կվաճառի տնտեսվարող սուբյեկտը, որ դու հասկանում ես, որ հանկարծ շուկայի մեջ տենց ձեր պատկերացած ինտերվենցիան ունենալու արդյունքում մենք կարող ունենանք ապրանք չունենանք ընդհանրապես, որտեղ այդ նույն բիզնեսմենը գնում է ապրանքը իր համաշահութաբերության մարժը է սահմանում, պետք է վաճառի, չէ՞։ Հիմա ո՞նց եք դուք պատկերացնում, եթե այն երկրում, որտեղ գազը վաճառվում է, առի արժի ավելի թանկ, քան վաճառվում էր 2 ամիս առաջ, ինչի պետք է ինք ավելի ժամ վաճառել։ Հավաքների ժամանակ ոստիկանների կողմից եղել են ուժի գործադրման անհամաչափ դեպքեր։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանն է հայտարարել լրագրողների հետ զրույցում, անդրադառնալով հունիսի 12-ի դեպքերին։ Անկեղծ ասած, նույնիսկ մեզ դիմելուն չենք սпасել, այսինքն, եթե զանգվածային միջոցառումներ են տեղի ունենում, մենք պարտադիր ինքներս մեր նախաձեռնությամբ ենք ներգրավում գործընթացների մեջ եւ վստահ եմ նաեւ մեր հրապարակային հայտարարությունները տեսած կլինեք, այդվում ես նաեւ զանգվածային վերահսկողության միջոցների հետ եմ շփվել եւ այս հանդիպ վերաբերյալ խոսել եմ։ Ես արձանագրել եմ ինքս, այդվում անձանց կողմից ինձ ներկայացրած տեղեկատվության եւ որոշակի փաստերի համադրման արդյունքում, այո, ուժի գործադրման դեպքեր, որոնք իմ կարծիքով համաչափ չեն եղել։ Մի շարք դեպքեր նույնիսկ վիդեոնկարահանման շրջանակներից դուրս են եղել, այսինքն ես չեմ կարող այս պահին ինձ ձեռքի տակ ունենալ որոշակի օրինակ, վիդեոնկարահանված տեսանյութեր եւ այլն, բայց անձանց կողմից ներկայացրած տեղեկատվությունը եւ իրենց այդ պահի վիճակը իմ մոտ այո ձևավորել է այնպիսի եզրահանգում, որ անձանց նկատմամբ գործադրված ուժը համաչափ չի եղել։ Հայաստանը դիմել է Շանհայի համագործակցության կազմակերպությանը դիտորդ պետության կարգավիճակ ստանալու համար։ Կարգավիճակի փոփոխության համար դիմել են նաև Բանգլադեշը, Կամբոջիան եւ Շրիլանկան, գրում է Իզվեստիան։ Կրակոցներ Սևանի Հանգստյան գոտիներից մեկում մեկ մարդ մահացել է, կան վիրավորներ։ Կրակոցները վիճաբանությունից հետո են հնչել։ Մահացած Ա. Աֆյանը Սևանում հայտնի ատամնաբույժ է։ Ոստիկանները կարողացել են մասնակիցներից մի քանիսին տակ հետքերով վնասազերծել, որոնցից մեկը նորատուստի Արա Բանդուրյանի տղան է, Լևոն Բանդուրյանը։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում, 11-ամյա տղան շենքի տանիքից ընկել է Նիսանի վրա։ Բժիշկները պայքարում են երեխայի կյանքի համար։ Դեպքի վայրում հավաքված մի քանի քաղաքացիներ, որոնք հրաժարվել են տեսախցիկի առաջ խոսել, ասել են, որ 11 տարեկան տղան 5-րդ հարկից է ընկել։ Հավանաբար նա կանգնած է եղել պենոպլաստի վրա։
Ջո Բայդենը վարակվել է կորոնավիրուսով, ԱՄՆ նախագահը COVID-19-ի թեստ է հանձնել եւ այն դրա կան է եղել։ Բայդենը մի քանի անգամ պատվաստվել է վարակի դեմ, ուստի մեղմ ախտանշաններ ունի։ Սպիտակ տան ղեկավարը մի քանի օրով կվերադառնա Դելավերի առանձնատուն, որտեղ ինքնամեկուսացվի, սակայն կշարունակի աշխատել։ Հիվանդության պատճառով Բայդենը ստիպված է եղել չեղարկել ելույթը Լաս Վեգասի համաժողովում։ Ինչ են գրել թերթերը հուլիսի 18-ին, միասին շրջենք մամուլի էջերը։ Հրապարակը գրում է. Խաղաղության դարաշրջանի մասին մեծամեծ խոստումներ տվող իշխանությունները 2020 թվականից հետո թեպետ պարբերաբար կրկնում են, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը մոտ է, սակայն պաշտոնական Բաքուն մտադիր չէ ստորագրել այնպիսի փաստաթուղթ, որը կսահմանափակի իր տարածքային և այլ նկարտումներն ու պահանջները Հայաստանի նկատմամբ։ Զանգեզուրի միջանցքն առաջին ամիսներին արևմուտքի խաղաղությամբ ստանալուց հետո Ալիևը փորձելու է Հայաստանին պարտադրել այսպես կոչված մի միջանկյալ փաստաթուղթ երկու երկրների միջև շփումների որոշակի սկզբունքների համաձայնեցման վերաբերյալ, որը ենթադրելու է դիվանագիտական հարաբերությունների հաստատում։ Այս մասին ակտիվորեն տարածում են ադրբեջանական հարթակներում, մասնավորեցնելով, որ Հայաստանն ու Ադրբեջանը կարող են սկզբում Թբիլիսիում դեսպանատուն ունենալ, որտեղ կքննարկեն և համաձայնության կգան սկզբունքների շուրջ։ Սակայն դատելով հայ-ադրբեջանական հարաբերություններից կարող ենք ասել, որ Ադրբեջանն ամեն ինչ անելու է, որ իր բոլոր պահանջները սկզբունքների անվան տակ տետ-ա-տետ առանց միջնորդների պարտադրի Երևանին։ Հրապարակում կարդում ենք Վաշինգտոնում Հայաստանի Ադրբեջանի արտգործնախարարների եւ ԱՄՆ պետքարտուղարի Երակոգում հանդիպումից հետո ԱՄՆ պետքարտուղար Միլլերի սկանդալային հայտարարությունը պաշտոնական Երևանի կողմից արդեն երրորդ օրն է անարձագանք է մնում։ Իսկ պաշտոնական Վաշինգտոնը Միլլերի շուրթերով օրերս հայտարարեց, թե խաղաղության համաձայնագիրը կողմերից պահանջում է ծանր փոխզիջումներ։ Ինչու է Վաշինգտոնը հավասարության նշան դնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, եթե մինչ օրս միակ զիջողը եղել է Հայաստանը, վերջերս էլ Տավուշի բնակավայրերը հանձնեցին, խոստանալով, որ դրանով հիմք են դնելու Հայաստանի ողջ սահմանը գծելու, հետևաբար խաղաղ ապրելու գործընթացին, և եթե այս փուլում հանձնում ենք, ապա հաջորդ փուլում մեզ են վերադարձնելու մեզնից խլված հողերը, ընդ որում ոչ միայն 90-ականներին խլված, այլ նաև 2020-ից հետո։ Քաղաքագետ Սուրեն Զոլյանի գնահատմամբ Վաշինգտոնը ոչ թե հավասարության նշան է դնում, այլ եթե դիվանագիտական լեզվից թարգմանենք, խոսակցականի Հայաստանից պահանջում է կատարել Ադրբեջանի պահանջները, մասնավորապես Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի տեսքով, որի վերաբերյալ ԱՄՆ ընկանիցը հստակ դիրքորոշում է հայտնել։ Իսկ Միլլերի հայտարարությունից առաջ Էրդողանը խոսեց այդ մասին։ Զոլյանը հիշեցնում է, որ արտգործնախարարների Վաշինգտոնյան հանդիպումից առաջ Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը ցանկություն չուներ հանդիպմանը մասնակցել, բայց ըստ Միլլերի հայտարարության ցավոք պարզ է դառնում, որ մասնակցել է, քանի որ ինչ-ինչ խոստումներ է ստացել ԱՄՆ-ից։ Հրապարակում կարդում ենք, արձակուրդից վերադառնալուց հետո ԿՊԱԿ-ներն աշնանային քաղաքական եթերաշրջանը բացելու են նախկիններին ու մանավանդ Քոչարյանին պատասխանատվության ենթարկելու չարչարկված երկով։ ԿՊ մեր աղբյուրներից տեղեկացանք, որ առաջիկա ընտրություններից առաջ կրկին խաղարկելու են նախկին թալանչիների թեման և սրանով է պայմանավորված դատական համակարգում տեղի ունեցող վերջին ջարդը ու հատկապես Երևանի ընդհանուր իրավական դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանի լիազորությունները դադարեցնելը, ում ԲԴԽ-ն մեղադրեց մեր դատական պրակտիկայի պատմության ամենակարևոր որ գործերից մեկը Ռոբերտ Քոչարյանի գործը տապալելու համար։ Իշխանությունում կարծում եմ, որ Պլինտուսի հավասարված իրենց վարկանիշը քիչ թե շատ բարձրացնելու փոքրիկ շանսը Քոչարյանի և նախկինների գործոնը կրկին խաղարկելու մեջ է, որով փորձելու են պատերազմի պարտության և դրանց հաջորդած բոլոր դժբախտությունները նորովի թարմացված վերագրել նախկիններին և նրանց թալանին, որ հաջորդ ընտրություններին էլ կարողանան կվեկորզել հանրությունից։ Նույն աղբյուրը գրում է, Նիկոլ Փաշինյանը բարձր աշխատավարձ է սահմանում պարգևավճարներ տալիս կարմիր ու սև բերետավորներին, իսկ ՆԳ նախարար Վահե Ղազարյանն անձամբ է այցելում և շնորհակալություն հայտնում ծառայության համար։ Երեքն այցելել է ՆԳ-ն ոստիկանության զորքեր, խորհրդակցություն արել, եւս մեկ անգամ բարձր գնահատելով ոստիկանության զորքերի կատարած աշխատանքը, հույս հայտնել, որ առաջադրված խնդիրները կշարունակվեն կատարվել նույն ոգով և պատասխանատվությամբ։ Վահե Փաշինյանը կարող է կեցե հետանիվի փոխարեն գրել կեցե ցուցարար ծեծող ոստիկան։ Նիժնի Նովգորոդում Սամոյդի փորում խաղալիքների մի ամբողջ հավաքածու են հայտնաբերել, անգամ ռեզինից բադիկներ և ձի են գտել։ Շունը 3 օր վատ է զգացել, ինչից հետո էլ վիրահատվել է։ Հայաստանն իր տեղն է գտել Wanderlust պարբերականի վեբկայքում, հատուկ առանձնացված բաժնում գրված է հատկանշական տեղեկություն, ինչպես նաև հոդվածներ Հայաստանի որոշ հրաշալիքների մասին։ Կայքը նշել է Հայաստանը որպես արկածային ուղություն, ընդգծելով Հայաստանի դարավոր պատմությունն ու մշակույթը։
Կրասնոդարում այնքան շոգ է, որ բլոգերը ձվածեղ է պատրաստել հենց արևի ջերմությամբ։ Այնտեղ 43 աստիճան է։ Օթերևութաբանները կանխատեսել են ջերմաստիճանի նվազում միայն օրեր անց։ Իսկ Հայաստանում առաջիկա օրերին տեղում նառատել լինելու հնարավոր է նաև կարկուտ։ Այսօրվանից մինչև հուլիսի 20-ը ցերեկը ջերմաստիճանը կնվազի մինչև 7 նիշ։ Այսօրվա անցուդարձն այսպիսին էր, ցտեսություն։